Բարև ձեզ։ Եթերում M Marketing նախագիծն է։ Մեր ստեղծագործական թիմն իր արժիվ նպատակ է դրել հնարավորինս լուսաբանել տեղական արտադրանքներն ու ծառայությունները, հնարավորինս լայն լուսաբանում տալու համար դրանց։ Այսօր ես գտնվում եմ Dalma Garden Mall-ում, որտեղ հյուրընկալվել եմ Արնախշ հայկական զարդերի արտադրման տաղավարում եւ զրուցելու եմ հիմնադիր Արման Մազմանյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ես հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Հետաքրքիր անվանումով շատ հետաքրքիր զարդեր, գաղափարը ումներ, երբ սկսեցիք եւ ինչու հենց հայկական զարդեր։ Սկսենք սկզբից եւ անցնենք առաջ։ Գաղափարը ծագեց 2016 թվականին։ Մի փոքր ուսումնասիրեցի մեր շուկան, զգացի մեծ պակաս հայկական զարդերի, մեր զարդարվեստի պակասը շատ կար։ Շատ ունենք հոյակապ վարպետներ, որոնք ձեռքի աշխատանքներով զարմացնում են ամբողջ աշխարհին, բայց մեր հայկականը պիտի վերարտադրվեր։ Դարից եկած մեզ հասած մեր զարդերը պետք էին վերարտադրվեն, եւ միտքը ծագեց այդպես, որոշեցինք շատ ես նախ թիմ հավաքվեց իմիջայլոց, ընկերներս մտեցան, թիմեց բոլորին, բոլորը պատրաստականություն հայտնեցին օգնելու։ Երկար տարիներ փորձ ունեի աշխատանքային ոսկերության մեջ, բայց սկսեցի արծաթի հետ աշխատել եւ զգացի, որ ավելի հաճելի արծաթի հետ աշխատել, քանզի արծաթի հետ հանձնելը մեր հայկական նախշերը ավելի գեղեցիկ է ստացվում, քանզի ոսկու վրա։ Հա, միանշանակ, եթե որևէ նախշ փոխենք ոսկու, հնարավորինս կորում է, ինչ-որ մի բան ոնց որ այսպես կորում է, քանի որ մեր արծաթներ ու հնուց եկած մեր արծաթը, սև արծաթը, այդպես էլ միտքը ծակեց, հետո շուկայի մեծ պակաս զգացվեց մեր հայկականի, եւ սկսեցինք զբաղվել կոնկրետ զարդերով, նախշերով, ուսումնասիրել, դարերից մինչև հասանք ուրարտական դարաշրջան ու հետ եկան։ Ունենք շատ ուրարտական դարաշրջանի նախշերս, շատ օգտագործում տարբեր դարաշրջանների գորգային թեմաներն եմ շատ շեշտը դրած գորգային թեմաները, մենք գորգերի տեսական ունենք, մեր գորգերի նախշերը ամենը մի նշանակություն ունեն, հնարավորինս նշանակությունները հանձնել եմ արծաթին, որպեսզի ամենք իրանց իմաստ ունենան։ Հետո շատ կարևոր էր շուկան ուսումնասիրելու ժամանակ հասկացա, որ մեր հաճախորդները, գնորդները, մեր հայերը, թե դրսից եկած հյուրերը մեր պակասն ունեն, հետո շատ կարևոր է իրանց ներկայացնել մեր հայկականը ինչ ա եղել ու ինքնությունը ինչ միանշանակ։ Ու սկսեցինք բացատրելով բոլորին, անհատական բացատրելով, հիմա որ հետ եմ նայում, շատ հետաքրքիր թեմա, հիմա գնորդս գալիս է եւ առաջ երթին հարցնում է զարդի իմաստը, ինչ իմաստ ունի տվյալ զարդը։ Ես որ բացատրում եմ, այսինքն ես կարեցա հասնեմ, մենք մեր թիմով կարեցանք հասնենք դրան, որ մեր հաճախորդին մատուցեցինք ոչ թե այդ գեղեցիկ զարդյալ իմաստ, այլ հայկական ոչ թե սյունսել պատմությունը, որ մեր պատմությունը պահպանվում է ու որը մենք հանձնել ենք, հիմա սենց գեղեցիկ ներկայացնում ենք, ու շատ շեշտ չենք դրել ոչ մի անգամ բիզնեսը, տենց որպես բիզնես, գումարայինի, գումարայինի, ավելի շատ շեշտը դրել էի զարդերը զորակյալ լինեն, իմաստալից լինեն, ու այսօր նուրջ շատ ուրախ եմ, որովհետև ամեն հաճախորդս մոտենալուց իր գոհունակությունն անձնում, դրանից առավել ոչ մի բան ես չէի ուզի այսօր հասնել։ Եթե մի բան անում եք սիրով, շատ եմ սիրում իմ աշխատանքը, իմ թիմը շատ է սիրում ես աշխատանքը, լավ վարպետներ ունեմ հետս կանգնած, որոնք թիկունք են, ոչ մեկը, ոչ մի ավերնորդ բան չենք ունեցել։ Բոլորը զարդեր են, չէ՞, ձեռագործ։ Բոլորը ձեռագործ է։ Ձեռքի աշխատանք։ Հա, նախնական ամեն զարդը փորագրվում է ապակու ոսկերչական մոմերի վրա։ Մոմերից հետո նոր պրոցեսային անցնում է, կոչվում է լիցիո, գաղափարի պատրաստում, նոր գալիս է հասնում ամեն դետալը, ինքը ժամանակատար աշխատանքա մշակելով, դերությունները վերացնելով, մինչև հասնում է սեղան, մատուցում արդեն սպառողին, բավական երկար ճանապարհ անցնում, բոլոր զարդերը անհատական, չկա որ, հա, այդ կար շուկան, դե բաց քանակի տեղեր ունել, բաց քանակի, հիմա շուկան կան, մեծ քանակ լցնենք, բայց ես դրան էլ չգնացի, ավելի շատ ցանկացա ներկայացնեմ որպես արվեստի միջոց մեր հայկականը պահպանելու սենս։ Իսկ կան նմուշներ, որոնք ընդամենը մեկ օրինակով են եւ միակ։ Անհատական պատվերներ սարքում են, իհարկե, մի օրինակ, դա արդեն հաճախորդի ցանկությունն է, եթե ինքը պատվիրում է տվյալ զարդը, մի օրինակով պիտի լինի, որի համար եւ վճարում է նա, նա նշանակ դա լինում է մի օրինակով,
երբեք երկրորդը չի կրկնվի, դա մեր հա պրինցիպներից մեկն է, որ մեր հաճախորդին բավարարենք։ Եղել է շատ դրսից պատվերներ են եկել, անհատական անհարավոր ճանապարհներ ուրախ եւ եղել է միակը եւ անկրկնելի։ Միակը եւ անկրկնելի։ Լսեք, խոսեցինք թիմի մասին, խոսեցինք արդեն 6 տարվա ճանապարհ եք անցել, խոսենք մարքեթինգից, որովհետեւ անկախ նրանից մենք ուզենք թե չուզենք, բիզնեսում մարքեթինգը, առաջխաղացումը, գովազդը, PR-ը իրանք շատ լուրջ դեր ունեն, եւ կան բիզնեսներ, որոնք ընտրում են շատ ագրեսիվ մարքեթինգային արշավներ, եւ կան բիզնեսներ, որ ասում են՝ մեր գործը, մեր արդյունքն է խոսում մեր մասին։ Այ դուք ինչպես եք վերաբերվում։ Ես միան կներեք ընդհատեցեք։ Արդյունքն է ինձ համար շատ կարևոր։ Facebook, Instagram էջերը ունենք, որից գովազդը միացրած է, ես դքան շատ մեծ շոր գովազդային բան չեմ անում, ինչքան լինում է, ու ճանաչում ունենք, բավականի մեծ ճանաչում ունենք, Լոս Անջելեսում լավ համագործակցում ու միրա ընկերության հետ շատ լավ աղջիկա Լուսինեն, ընտերից շատ լավ անուն ունենք, էկողը, ամերիկայից էկողների մեծ մասը մտնում են մեզ, ասենք իրեն գալիս է, համընդեղ ունենք, դե Հայաստանում է ճանաչված ենք, դա մեր լուրջ շատ սենց այսօր արդյունք ստեղծեց, մի քիչ հետ նայեմ, որ հետ եմ նայեմ, լուրջ ճանապարհ ենք անցել, շատ լուրջ ճանապարհ ենք անցել, մի փոքր էս պանդեմիայի տարում փեղճացանք, հա դե բնականաբար ամբոլոր է, բայց էլի կարեցանք մենք այդ հաղթահարելը, հա։ Այդ տեսեք ինչպես ցանկացած լավ բան Հայաստանում, առավել եւս ամբողջ աշխարհում նույնպես, մարդիկ սիրում են կրկնօրինակել, հա, երբ որ տեսնում են, որ դուք հասել եք ինչ-որ X կետում հաջողության, իրենք չեն տեսնում, որ այդ հաջողությունը տարիների քրտնաջան աշխատանքի արդյունք է, հա, լավ, ի՞նչ է, ես էլ կարող եմ անել։ Վստահ եմ ձեր պարագայում էլ, հա, մրցակցությունը եւ կրկնօրինակելը նույնատիպ, բայց ավելի վատ որակի միգուցե կամ ավելի, չգիտեմ, զիջող որակի ապրանքները վստահ արտադրվում են, վաճառվում են, եւ այդպեսով արդյոք դրանք ազդում են ձեր անվան վրա, եւ եթե այո, ինչ եք անում ու ընդհանրապես ինչպես եք վերաբերվում այսպիսի ոչ առողջ, ոչ բարեխիղճ մրցակցությանը։ Հիմա ջան, շատ ցավոտ տեղի կպակ, լուրջ ցավոտ տեղի կպակ։ Հիմա ահա շուկայի վիճակը շատ ահա, ես վերնիսաժ ինչի՞ չեմ գնում, հրաժարվեցի կտրականապես վերնիսաժում, իհարկե վերնիսաժում վաճառքս կրկնակի ավելի շատ կլիներ, այն նման բաներից հեռու մնալու համար։ Դրա համար մեր հեղինակային իրավունքների հաստատագրեցինք որպես այդպիսին, հետո մի քիչ ընդհանրապես ես ոչ մեկի աշխատանքներին չեմ կպել այս տարիների ընթացքում, հնարավորն ես, եթե զգացել եմ նույնիսկ նույն նմանատիպա, մի կողմ ենք դրել, դա տվյալ արհեստավորի աշխատանքն է, ու ինձ թվում է, այդ կողմից հարգանք եմ ստեղծել, ու հիմա չեմ կարծում, որ շատ մեկը պետք է կպնի իմ աշխատանքներին, չնայած շատ վախով սենց անհամբերության սպասում։ Դեռ չի եղել, որ ես մտածեմ ինչ կարելի անել, էլի, ասենք ճիշտ ասած այդպես, բայց ամեն դեպքում էլի ինչ-որ սենց ցիվիլ պահ կա, որ կարելի այդ հարցը լուծել, չնայած վախում եմ շատ, որովհետև իրոք նա եթե ցավոտ կողմա, շատ ցավոտ, դե կարծում եմ մենակ ձեզ համար չի բոլոր ոլորտներում ադա խնդիր, հիմա շուկան ողողված է, հա, եթե հետո եթե քսերոքսն էլ են անում, էլ են ասենք թող գոնեն որակով, ասենք տվյալ արտադրողից որակով անեն, որ կանան մրցունակություն ունենան, որովհետև այլ դեպքում ձեր անունն է ավելի շատ դժում, որովհետև դուք հայտնի եք որպես X ինչ որ բան արտադրող, եւ մի քիչ ցածր որակը արդեն չեն ասոցացնում, որ ես ունեմ հավատարիմ հաճախորդներ շատ, իմ հետևորդների, ես կասեմ մոտավորապես 90%-ը շատ հավատարիմ են, բոլորը մեծ հաճույքով, նույնիսկ եթե չեն մոտենում, գնումներ չեն անում, բայց իրանց գովեսանք խոսքը զանգով կամ գրելով արտահայտում են, զգում են, որ ինչ-որ մի բան կան տվյալ, հա, ու շատ ալինը, որ հանկարծ նմանատիպ բան են տեսնում, ինձ ուղարկում են, որպես ասեն նմանասել են, դե նաև եմ ասենք, հա, նմանը նման է, ամեն դեպքում որակն էլ են չի, իսկ եթե որակով ինչ-որ մեկին զարդա պետք իմ հաճախորդներից հանդիանշանը, Թեկուս գալիս են, թանկ են վճարում, բայց գիտեն, որ պիտի որակով նախնում, հենց կոնկրետ առնախշին, այլ
շատ օրական գծեց եթե 1-2 դեպ լինի այսպես նմանատիպ շատ բան է այ խոսենք հայ գնորթի եւ ոչ հայ գնորթի մասին որովհետեւ հիմա մենք խոսում ենք հուլիս ամիսն է զբոսաշրջիկները շատ են եւ մի շարք այլ հանգամանքներ պայմանավորված հայաստանում լիքը զբոսաշրջիկներ կան հիմա ինչ ա ուզում հայ գնորթը որովհետեւ նու ջահել երիտասարդության մեջ տեսնում ես այդ տրենդը որ հայկական ինչ որ օրնամենտներով նախշերով զարդեր պիտի անպայման կրեն եւ ինչի հետեւից է գալիս զբոսաշրջիկը ոչ հայ հաճախորդը ինչ ա ուզում ձեզանից գնի եթե փորձենք համեմատել հայ գնորդին եւ ոչ հայ գնորդին վստահ եմ դուք ունեք շատ ֆանատներ հա այսպես ասած որոնք հայ չեն գալիս են Հայաստան եւ ձեր մոտից ամբողջ բան գնում են թեմա է շատ ես մի քիչ ռուսների մասին կխոսամ ռուսները ռուս ազգը տան այդ մանավան շատ են սիրում արծաթ ես չի պատկերացնում որ ռուս ազգը քան արծաթ կսիրի ես տավերնսաժն աշխատել եմ եթե մի ռուս մտնում էր հայկական էս բանը տեսնում սենց այդ քոժը խաչու եթե միանգամից հավաքում էր դե բախտ դիմակայելը Իրանք այտենց շատ ճիշտ դրա չէ որ վայ գնանք էսիշ բրենդիկ ամեն ինչ բրենդ։ Իրանց դա հետաքրքիր չի, իրանք տվյալ բան տեսան, այդ դավանեցին գնում։ Մեր հայերը ավելի շատ բրենդայինի սիրահար են։ Ասենք նու ունեմ են մենք ուղակի թեթև իրանց համար գնորդներ ունեն, որ գասեն կոնկրետ իրանց համար գնել։ Իսկ նվերը տալու համար ավելի անունհանաց բրենդներից օգտվելը Իրենց համար մեր հայկական շուկան դիտվում է այդպեսին, այդպեսին։ Ինչ են նշանակում արնախշ։ Արնը բավական նախածանց, հա, արև, Արմենիա, Արման։ Նախշը դու մի նախշ ես։ Նախշը բարձր։ Հա, նախշը, արնախշը տենց այդ ընկերս մի օր եկավ ասավ, արն եթե մենք բրել ենք ստեղծելու, Արմեն ունեի հիմա ստեղծ Արմենը ասավ, եթե պիտի բրենդը ստեղծվի, Արնախշ ենք դնելու, ասի, բայց չէ, Արնախշ մի նաձես դուեց, ասավ, սենց, Արմանը արևը եւ Արմենյան համադրվում, որպես նախացած, Նախշն է դեմ է Նախշը։ Նախշը, Նախշը։ Էդ էլ էնց ստեղծեցինք։ Դա ռուսկեշներ ունեմ նվիրված շատ, Արմեն էլի մյուս ընկերոջս Արմենա, Իրանից էլ եմ շատ բան սովորել, չնայած ինքը տարիքով փոքր է, բայց իր ձեռքի մարդկությունը, հետո ինքն էլ իմ նման մտածելակերպ ունի, երբեք ֆինանս հետ չէ նում, ավելի կատարելագործելու, ավելի մաքուր ու պարզ զարդեր ստանալու համար նվիրված շատ մաքուր շատ, Իրանից ես էլ շատ բան սովորեցի, եւ Պետրոս Մելքոնյան, ով էլ մոտ կողքսա իմ աշտերից ձեռքից մեկն է, ինքն էլ իրան սովորացրեցինք եկավ առաջարկեց ասավ ինձ հոպար են ասում ու ճիշտ է ճիշտ ասա հոպար կլինի մոտդ աշխատեմ ասի եթե ձեռքդ ստուգում ես սենց ստացար ես կոնկրետ ես դետալ ես որակով ստացար կաշխատես գնաց 10 օր հետո եկավ իմ ուզած որակի գործեր բերես այդպես սենց գնի ասի մինչև հիմա ինքը շատ նվիրված երեխեքս շատ գոհեմ իմ աշխատակազմից գեղեցկույններս որոնք կողքիցս հեռու չեն գնում մյուս գեղեցկույն ստացեց գալը որ էջերով ազբաղում այնենց հետաքրքիր է ես լավ եմ ինձ գում ես ամեն ինչի մեջ որ դուք տարիները իզուր չանցան ես 6 տարին 7 տարին իզուր չանցան ու էլի աշխատանք տեսեք խոսում եք թիմից ու վստահ տեսնում եմ որ թիմի ներդրումը եւ ձեր լիդերշիփ կոչված հա ձեր առաջնորդությամբ թիմը հաջողությունների է հասնում եւ բրենդն է զարգացնում կա ինչ որ կետ որ մտածում եք այ էս էլ անեմ էս էլ անեմ էս էլ անեմ ու վերջ բիզնեսս կհամարեմ հասել հաջողության գագաթնակետի չէ չկա միշտ պետքա չէ ես բիզնեսը որպես չեմ նայում ազնվությամբ որ ես նայեմ որպես բիզնես արտադրությունը շատ կմեծացնեմ սկսեմ տարբեր տեղեր բաժանել բայց դա սխալ կտա մի տարի արեցի այդ նման ձևով աշխատեցի զգացի որ դա ինձ ավելի շատ տանում է դեպի ֆինանս աշխատելու քան ստեղծագործական ինչ որ բաների հետ կանգնեցի այդ քայլից հիմա ես ավելի շատ ստեղծագործական ավելի շատ մտածում ենք հիմա նոր իմիջներ մտցնենք նոր նորություններ, հա, մեր ասենք ոնց են ժամանակին ստեղծել մեր թագուների զարդերը, այ միջալոց հիմա թագուների զարդերից էլ երկու բառով կզրուցեմ, կասեմ կներկայացնեմ, հա, ասենք ոնց են մտածել մարդիկ ինչի մենք հիմա չենք կարող լինել ինձ մտածին որ մենք է ստեղծենք որ ասենք 100-200 տարի հետո մեր մասին էլ խոսեն մեր զարդերը ներկայացնեն որ սա եղել 200 տարի առաջ այսինչ արեստավորից երկի աշխատանքի կամ բան
Անցյալ տարի զանգ ստացա Երեկնաձորից։ Առաջար ստացա Երեկնաձորում փոքր բաժին ունենալու, ճիշտն ասած ասեցի եկեք զրուցենք, որեկավ ծանոթացանք Մանան ընդեի թանգարանի գիտաշխատողը, շատ զարգացած գիրտ աղջիկ էր, ինքն է ստեղծել էր Դափնես Արթը։ Եթե տեղյակ եք, հա բոլորը ասում են իր արդ չեք կարող համագործակցեք, ոչ այնը ձեր նույնն է, արդեն տարուց ավելա մենք միասին համագործակցում ենք շատ հաճույքով, Մանան հետ, ինքը շատ զարգացած գիրտ աղջիկ է, ինքը ներկայացնում է թագավորին և թագուհիների զարդերը։ Ինձ համար այնքան հաճելի է այդ թեման էլ, մեր կոպն են, իրար ենք այս անկյունում ենք առողջական։ Հետել տենց, ու սենց որոշեցինք, որ մենք իրար հետ ինչ քայլ կանենք, միասին անենք, որ տեղ էլ կունենանք, հիմա դալմա հիմա, եթե ինչ-որ կստացվի, ինչ-որ մի տեղ էլ… Միասին կլինենք։ Հա, էլի միասին ենք։ Ինչն է պակասում հայ բիզնեսմենին։ Տեսեք, խոսում եք, դուք ասում եք, տանում եք դեպի կրեատիվություն, ստեղծագործ միտք, չեք նայում որպես բիզնես, բայց ինչն է պակասում բիզնեսին Հայաստանում։ Ես պետությունից երբեք ոչ մի բան չեմ ուզում։ Հետաքրքիր, հիմա էլ հարկեր է, թուրքեր է, ամեն ինչը ճիշտ մտցելով գնում ենք։ Ես մի բանից եմ խեղճանում, որ այդ բիզնեսմենը տեղ չի ունենում ցիվիլ ձևով ներկայացնելու իր սարքերը, ասենք թեկուզ մոլերում։ Հա, խնդիր է։ Ամեն ինչը ծանոթի բարեկամի հաշվում է։ Մենք չենք կարող, մենք մի հատ փոքր մեզանկյուն ստեղծենք, ասենք թեկուզ մի հատ էլ Երևան մոլում կլիներ կամ Ռիո մոլում, բոլորը պակազանի տա։ Ես ասում եմ, եթե ասենք այս տաղավարը գնացեք լաստովեք թողյան վաճառում, ես դա չեմ ընդունում, չեմ էլ ընդունում։ Այսինքն տեղ գտնելու… Տեղ գտնելու խնդիր ունի։ Խնդիր։ Վերնիսաժը մի քիչ հիմա շատ շեղեց իրա անկյունից, չեմ ընդունում էլ վերնիսաժը։ Էլ ակտուալ չի վերնիսաժը։ Չէ, ինձ համար կոնկրետ չէ։ Շատ է զանգեցին ինձ էլի հետ տարի։ Ասենք կներեք, բայց ավելի լավ է ես ինձ միտեղ մի հատ անկյուն ունենամ։ Հա, սա ճիշտ է։ Ինձ համար շատ ճիշտ։ Իմ հաղորդման վերջում բոլոր հյուրերին տալիս եմ բլից հարցեր, որոնց խնդրում եմ պատասխանել արագ եւ առանց մտածելու։ Կարելի է մի հատ տվեք այդ հետո կձայնագրեք։ Սկսենք։ Ինչն է ոգեշնչում ձեզ։ Կյանքը, ուրախ կյանքը։ Առաջին բանը, որ անում եք առավոտյան արթնանալիս։ Սուրճը։ Ինչպես բոլորը։ Ինչպես բոլորը։ Ինչի մասն եք երազում հենց հիմա։ Ճիշտ ասած, երազում եմ Ամերիկա տեղափոխվելու։ Հիմա էլ։ Դա երևի կմնա երազանք այդպես, բայց բիզնեսս այդ իմ առնաշի կմնա Հայաստանը։ Քանի զարդ կա հենց հիմա ցուցասրահում, գիտեք։ Մոտ 800։ Մոտ 800։ Եթե ունենայիք ժամանակի մեքենա, ինչ կանեիք։ Մինչև 2000 թիվը հետ կգնայի։ Ոչ շատ հետ, ոչ շատ առաջ։ Որն է ձեր գերբնական ուժը։ Չեմ մտածեց։ Չեմ ասի։ Շատ շնորհակալ եմ ձեր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ դուք։ Իսկ ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք M-Marketing նախագիծը։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, սեղմելով զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք ոչ մի նորություն M-Marketing-ից։ Այսօրվա իմ տեսքի համար ես շնորհակալություն եմ հայտնում Հովանեսյան գրուպին, իր լինա ապրանքանիշով։ Մնացեք մեզ հետ։